Դպրոցականների հեքիաթը սկսվում է ամառային արձակուրդով, իսկ ընթերցած էր երեխաներինը ամառային ընթերցանցուն մանկապատանեկան ծրագրով։ Սովորաբար հեքիաթների ավարտն ենք սիրում վայելել, երբ երկնքից երեք խնձոր է ընկնում, բայց զանգակ հրատարակչության ամառային ընթերցանության հեքիաթային նախաբանը ընթերցողներին ավելի է ոգևորում, երբ միանգամից շուրջ 30 գիրք է ընկնում տնակ գրապահարանն ու 25 հասցեներով ուղևորվում։ Ամենօրյա հյուրի պես 3w.zangak.am կոտորակ ամար կայք այցելած և գրքերի մասին իրենց կարծիքները ներկայացրած մեր մասնակիցները իրենց ակտիվությամբ առանձնանում են նաև գրական հանդիպումների ժամանակ։ Ես արդեն երկրորդ տարին է, որ մասնակցում եմ ամառային ընթերցանությանը, և շատ ուրախ եմ, որ այդպիսի ծրագիր կա, որ կարող եմ օգտվել տարբեր գրքերից, շատ գիտելիքներ ստանամ։ Կարդացել եմ Ֆերդինանդ անունով թռչող վիշապը, մի քիչ ամաչում էի գրեի պատմվածքներ, բայց որ տեսա նա այդքան մեծ մարդ ու այդպիսի բաներ էր գրել, ես էլ ոգեշնչվեցի նրանց և մի պատմված գրեցի։ Երեք արևաշատ ամիս, ինչպես զովանալ, եթե ոչ ջրային ընթերցանությամբ։ Գրական հանդիպումների ամենախենթ բազմազանությունը ավելի մեծացրեց երեխաների երևակայությունն ու ստեղծագործական կարողությունը։ Այս տարի բերքառատ տարի էր, եւ մրգի առումով, եւ գրքերի, եւ փաստորեն ամենակարևոր ընթերցողների։ Այս տարի ավելի շատ էին երեխաները, ավելի ակտիվ էին, եւ նշանակում է, որ ծրագիրը ճիշտ ուղղության վրա է։ Տարից տարի ուրեմն ունենալու ենք ավելի բարձր ընթերցողների քանակ եւ հետագայում ավելի զարգացած հասարակություն։ Եվ ահա, սեպտեմբերը դառնում է լավագույն և արտոնյալ ճանաչվելու ամիս։ Իբրև մրցանակ, լավագույն ընթերցողները 6 ամսով իրենց դպրոց են տանում ամառային ընթերցանության գրքերով լի տնակը։ Նրանց ընթերցասիրության շնորհիվ ամառային հեքիաթի դռնակը բացվում է դպրոցի բոլոր աշակերտների առջև։ Մեր երեխաները այս ծրագրի միջոցով կարողանում են հաղորդակցվել համաշխարհային գրականությանը, և համաշխարհային գրական նվաճումները արդեն թափանցում են ձեր մեջ։ Եվ դուք նույնիսկ թեմա եք ունենում ձեր հասակակից ընկերների հետ քննարկելով, անկախ նրանից ձեր հասակակիցը ինչ ազգի է պատկանում և որ երկրում է ապրում։ Ես ուզում եմ, որ ձեր մասնակցությունը միշտ լինի, և մենք միշտ սիրով մեր դռները բացեն ձեր առաջ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն մասնակցության համար։ Մասնակցել եմ նաև 2014 թվականին, այս տարի նույնպես մասնակցեցի։ Շատ ուրախ եմ, որ տարբեր մարդկանց ծանոթացրել եմ այս ծրագրին, շատ սիրեցի։ Առաջիկայում ակտիվ և լավագույն ընթերցողներին հանդիպելու ենք Սինեմաստարում, միասին դիտելու Փիթեր Փեն ֆիլմը, իսկ միջոցառումները ուսումնական տարվա ընթացքում կշարունակվեն դպրոցում։